Բարե ձեզ, եթերում ուրիշ ֆուտբոլն է։ Ինչ կա ապե։ Բան չէ ապե, դու ասա։ Ինչ կա ապե։ Ասում եմ, բան չէ, դու ասա։ Ինչ կա ապե։ Այս բոլը լավ չի ճոգում, չեմ ճոգում։ Իսկ հիմա ժամանակն է անցնել ֆուտբոլային իրադարձություններին։ Չնայած այնքան բան ա եղել, չգիտեմ որտեղից սկսեմ, բայց կսկսենք Անգլիայից ինչպես եւ միշտ։ Դամ դամ դադամ դամ դադամ դադամ դադամ։ Հիմա կասեք, այս տղուն ինչ եղավ։ Բայց այս տղուն բան չի եղել, Կլաուդիո Ռանիերին ա եղել ինչ եղել ա։ Կլաուդիո Ռանիերին հեռացավ Լեստեր Սիթիից, հեքիաթն ավարտվեց։ Անգամ Ժոզե Մորինյոն իր աջակցությունը հայտնեց Կլաուդիո Ռանիերին, բայց անգամ դա չօգնեց Կլաուդիո Ռանիերին եւ նա լքում է Լեստեր Սիթին։ Էհ, ախպերս։ Մատուցը խմելի։ Իսկ մինչ այդ Լեստեր Սիթին պարտվեց Միլոլին գավաթի հանդիպման 90-րդ րոպեին բաց թողած գոլի պատճառով։ Անգլիայի գավաթի մյուս հանդիպումներում Հաթսֆիլդը 0-0 խաղաց Սիթիի հետ, իսկ արդեն Լինկոլ Սիթին առաջին անգամ Անգլիայի պատմության մեջ անցավ հաջորդ փուլ, հաղթելով Բարնլին 1-0 եւ կխաղա Արսենալի հետ, որը հաղթեց Սաթեն Յունայթեդին։ Սաթեն Յունայթեդի մասին չափից շատ խոսեցինք այս օրերին, եւ դրա գլխավոր մեղավորներից մեկը Սաթենի դարպասապահն էր։ Այդ հսկայի մասին խոսում էին ամենուրեք, թեև Արսենալի հետ խաղում նա չխաղաց, սակայն բոլորի ուշադրությունը կարողացավ կրկին սևեռել իր կողմը։ Նա հանդիպան ընթացքում, երկրորդ խաղակեսի ընթացքում վերցրեց մի մեծ բրդուճ եւ սկսեց այն ուտել։ Ասում են, որ անգլիական բուկմեյքերներից մեկը նույնիսկ գործակից էր սահմանել դրա համար, եւ նա, իմանալով դա, գնաց ընդմիջմանը սուպերմարկետ, գնաց բրդուճը եւ եկավ կերավ այն։ Արդյունքում հայտնի դարպասապային ղեկավարները թիմից հեռացրեցին, սակայն նա առանց աշխատանք չի մնա եւ իր Twitter-ան էջում գրել է, որ սպասում է հրավերների Sky Sport-ից կամ ինչ որ այլ մի հայտնի տեղից։ Արդյունքում նրան հրավիրեցին սուպերմարկետներից մեկի քաղցրավենիքի բաժնի դեսպանի կարգավիճակ ակում հանդես գալու համար։ Մանչեսթերն իր հերթին հերթական հաղթանակը տարավ, Հենրիկ Մխիթարյան դարձավ հիանալի գոլի հեղինակ, բայց ստացավ վնասված եւ փոխարինվեց արդեն հանդիպման 27-րդ րոպեին։ Հուսանք Հենրիկի հետ ամեն ինչ լավ կլինի եւ նա պատրաստ կլինի Հայաստանի հավաքականի կազմում տանել հերթական հաղթանակը։ Ուղևորվեն Գերմանիա, որտեղ Բավարիայի շուրջ բավական հետաքրքիր իրադարձություններ տեղի ունեցան։ Նախ Բավարիան ոչ ոքի խաղաց 1-1, իսկ միակ գոլի հեղինակը Բավարիայի կազմում դարձավ Ռոբերտ Լևանդովսկին, ում 96-րդ րոպեին խփած գնդակը դարձավ Գերմանիայի ֆուտբոլի առաջնության պատմության ամենաուշ խփված գոլը։ Իսկ Բավարիայի գլխավոր մարզիչ Անչելոտին մրցակցի թիմի երկրպագունեին ցույց տվեց ահա այս ժեստը, որի համար տուգանվեց 5000 եվրոյով։ Անչելոտին պարզաբանեց, որ մրցակցի երկրպագունը թքել են իր վրա։ Եվրոպա մեռան իր հրաշքերով, չեմ հասկանում ֆուտբոլը թե ուղտերի առաջնություն։ Բելարաբին դարձավ Բունդեսլիգայում խփված 50000-րդ գոլի հեղինակը։ Ինչի համար ստացավ այս գնդակը։ Իսպանիայում չեմ հիշում ինչ եղան ատորը։ Դե ինչ, անցնենք խառը նորություններին, որից հետո կանդրադառնանք Չեմպիոնների լիգային։ Այսպիսի տեսք կարող է ունենալ Բարսելոնայի մարզաշապիկը հաջորդ մրցաշրջանում։ Կատալոնական ակումբի նոր հովանավորն է Ռակուտենը։ Ինչ ուտենը։ Ռակուտենը։ Ինչ ուտենը։ Ռակուտենը։ Յուրգեն Կլոպը արդեն 500 օր է ինչ մարզում է Լիվերպուլը։ Ահա մի փոքրիկ վիճակագրություն նրա անցկացրած 500 օրերի մասին։ Իզուք ուշադրություն դարձեցիք ջարդված ակնոցների քանակին։ Դուրելը թե փագեկի է։ Ես ու փագեմ ուրս։ Դավիթ Լուիսը մարզման ժամանակ տապալել է լրագրողին։ Hello and welcome along to Big Match Preview. Tomorrow Chelsea going search of an I'm tapping out. Կարող ենք ասել, որ նա որոշել է տեղափոխվել Անգլիա եւ պայմանագիր ստորագրել ամերիկյան ֆուտբոլի ակումբներից մեկի հետ։ Վիետնամում ֆուտբոլ են խաղում, եւ հերիք չէ ֆուտբոլ են խաղում, նաեւ բոյկոտում են մրցավարի որոշումները։ Թիմերից մեկը իր դարպասի նշանակված սխալ 11 մետրանոցի պատճառով նախ հեռացավ դաշտից, այնուհետև վերադարձավ եւ ևս 3 անիմաստ գոլ բաց թողեց։ Toma carrera, remata, se dio vuelta. Estaba muy simpático. Mira, ve los jugadores, ah, mira, no hace nada. Marca. Y este le mete un rol para adelante, mira. Muy gracioso. Pues, te puedes dejar de hacer un gol, ¿no? Pero la forma. Mira, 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 todos parados. Y acá se puede directamente, este es el tercero, yo después directamente. 5-2 ganó el Ho Chi Minh al Long. Shot, yo y Nak, pues, cotelo mi jotse. Ռուսական շինիկի ֆուտբոլիստները ուսումնամարզական հավաքի ժամանակ շատ հետաքրքիր պինգ-պոնգ խաղացին։ Ապեր, ֆուտբոլի գնդակով էին պինգ-պոնգ խաղում։ Ոպա։
Այս տեսանյութը ապացուցում է, որ Բրազիլիան չափից շատ են սիրում ֆուտբոլ եւ դիտել ֆուտբոլ նույնպես։ Տեսնենք Queen's Park Rangers-ի ֆուտբոլիստների հիանալի գոլը։ Everton-ի ֆուտբոլիստ Lukaku-ն Twitter-ում այսպիսի գրառում է թողել։ Նա ասում է, որ ոչինչ, որ FIFA 17-ում իր վարկանիշը չի բարձրացել, կարևորը իր վարկանիշը շատ արագ աճում է իսկական ֆուտբոլային դաշտում։ Ֆուտբոլիստ Barton-ը հավակնում է ստանալ լավագույն դերասանական խաղի համար Oscar, ահա թե ինչու։ Ֆուտբոլային հարությանը զարմացրեց Ռոնալդոյի էլաստիկոն։ Այս էլաստիկոն կարելի դիտել մի քանի անգամ եւ չհոգնել դրանից։ C'est une action d'entraînement parce que le petit chewing-gum la tique et entre les jambes. C'est toujours bon et il faut toujours que on puisse garder l'éloge. Սկովը ասում, որ Ռոնալդոն արդեն սպառվել է։ Բոլորի համար էլ նորություն չէ, որ Ռոնալդինյոն շատ է սիրում բասկետբոլ։ Նա աիցել է բոլոր աստղերի խաղին։ Եվ լուսանկարվել այնտեղ, թողել ինքնագրեր եւ արդյունավետ փոխանցումներ կատարել։ Երբևիցե տեսել եք ինքնագոլ խաղադաշտի կենտրոնից։ Ահա այն։ Նեյմարը խլել է Ռաֆինյայից դիմակը, նկարվել դրանով եւ տեղադրել Instagram-ում։ Պարապա, պարապ։ Ֆիզկուլտուրայի ուսուցիչ Դենի Կոլին դուրս բերեց Lincoln City-ին հաջորդ փուլ։ Չէ, բայց իրոք ֆիզկուլտուրայի ուսուցիչ ա եղել մի քանի ամիս առաջ։ Իսկ հիմա դիտենք Մադրիդի Ռեալի փոքրիկների գոլերից կազմած շքերթը, որից հետո անդրադառնանք Չեմպիոնների լիգային։ Kevin Cameron 5 րոպեում ձևակերպեց հետրիկ, խփելով 3 գնդակ։ Դիտենք այդ գոլերը։ Գոլիոնս Ֆիլիպե Լուիս непогано покидає, там Кокі відіграв і далі Грізман. Ну це теж якість, клас, мере як помиляється. Другий момент. Подача і тут немає офсайду, чистий вихід. Знову він робить хет-трик. Кевін Камейро, 9 забитих м'ячів. Тепер у нього в чемпіонаті. Կելոր Նավասի սխալի պատճառով Ռեալը կրկին գոլ բաց թողեց։ Սակայն Ինսինիայի խփած գորը չօգնեց Նապոլին եւ Ռեալը հաղթեց 3-1 հաշվով։ Բենֆիկա Դորտմունդ հանդիպումը ավարտվեց 1-0։ Օբամեյանգը չիրացրեց 11 մետրանոցը եւ վրիպեց բոլոր անհավանական դիրքերից։ Սևիլյան 2-1 հաշվով հաղթեց Լեսթեր Սիթին եւ այդպիսով ստորագրեց Կլաուդիո Ռանիերի հրաժարականի դիմումը։ Բայեր Լևերկուզեն հանդիպումը ավարտվեց 2-4 հաշվով, եթե ոչ մեկ չէին սպասում նման գոլարատ ֆուտբոլ այլ երկու թիմերից։ Բավարիան կնքին 5 գնդակ ուղարկեց Արսենալի դարպասը, իսկ Արսենալը կարողացավ խփել մեն 1 գոլ։ Փարիզ Սեն-Ժերմեն Բարսելոնա խաղը ուղղակի ֆանտաստիկ ստացվեց փարիզեցիների համար։ Անխել Դի Մարիան խաղում էր այնպես, ինչպես երբեք չէր խաղացել նույնիսկ Ռեալի կազմում։ Նա հավանաբար իր խփած գոլերը նվիրեց Մադրիդի Ռեալի իր նախկին խաղընկերներին։ Արդեն իսկ ֆանտաստիկայի ժանրից է այն, որ PSG-ն կարող է պարտվել հյուրընկալվելիս Բարսելոնային այնպիսի հաշվով, որպեսզի չանցնի հաջորդ փուլ։ Manchester City-Մոնակո հանդիպումը ևս ֆանտաստիկայի ժանրից էր։ Խաղում խփվեց 8 գոլ։ Երբ Գվարդիոլային թվում էր, որ ամեն ինչ արդեն կորած է, նրա թիմը կարողացավ յետ բերել կորցրածը եւ ևս 2 գոլ խփել։ Իսկ խաղի թերևս ամենագեղեցիկ գոլը խփեց Ֆալկաոն։
Porto Juventus հանդիպում շատ հուզիչ ստացվեց։ Թերևս այն պատճառով, որ կրկին խաղադաշտում հանդիպեցին Բուֆոնը եւ Կասիլյասը։ Բոլորը շատ լավ գիտենք նրանց ջերմ ընկերական հանդիպումների մասին խաղադաշտից դուրս։ Այդ հանդիպումը շատ խաղար ընթանում, մինչև Պորտոյի ֆուտբոլիստ Տելեսը երկու անգամ մի քանի րոպե ընթացքում դեղին քարտ ստացավ եւ ուղղակի հեռացվեց խաղադաշտից։ Դրանից հետո Յուվենտուսի առավելությունը մեծացավ։ Եվ Թուրինյան ակումբի ֆուտբոլիստները կարողացան երկու անպատասխան գնդակ ուղարկել Կասիլյասի դարպասը։ Իսկ խաղի ավարտին բոլորը սականատես եղանք Բուֆոնի եւ Կասիլյասի ջերմ գրգախառնությանը։ Եվրոպայի լիգայի խաղարկությունում ավարտվեց 1-16-րդ եզրափակիչը։ Հենրիկ Մխիթարյանի գոլի շնորհիվ հաղթած Մանչեսթեր Յունայթեդը հաջորդ փուլում կհանդիպի Ռոստովի հետ։ Այսօրվա ընթացքում բազմաթիվ կարծիքներ եմ լսել այն մասին, որ Մանչեսթերը հնարավոր է չկարողանա հաղթարել Ռոստովի արգելքը։ Շատ հետաքրքիր կլինի լսել նաև ձեր կարծիքը Մանչեսթեր-Ռոստով հանդիպման վերաբերյալ։ Իսկ վիճակականության արդյունքում կկանան մի շարք այլ զվարճալի հանդիպումներ, որոնցից գլխավորը թերևս կլինի Գենտ-Գենք հանդիպումը։ Իսկ հիմա անդրադառնանք հայկական ֆուտբոլին։ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի կողմից որակազրկվեց Կապանի Գանձասարի մարզադաշտը։ Ասում են մարզադաշտի ղեկավարությունը ժամանակ էր տրված վերադրված թում։ Ասում են մարզադաշտի ղեկավարությունը ժամանակ էր տրված եղել վերացնելու արկաթերությունը, սակայն նրանք դա չեն արել եւ մարզադաշտը արդյունքում որակազրկվել է։ Այսպիսով մարզական ֆուտբոլի վաղճանը։ Միգուցե շտապում եմ կնքելով մարզական ֆուտբոլի վաղճանը, քանի որ Վանաձորում կբացվի նոր ֆուտբոլային ակումբ։ Լորի թե Վանաձոր, Լորի թե Վանաձոր, Լորի թե Վանաձոր չեն կարողանում կողմնորոշվել նոր ակումբի անվան հարցում։ Ուրա! Վերադարձավ Էդգար Մանուչարյանը։ Ալաշկերտի ֆուտբոլիստները մարզական հավաք էին անցկացնում Լոս Անջելեսում, որտեղ նրանք հանդիպեցին Յուրա Մովսեսյանին։ Իսկ մինչ Ալաշկերտի ֆուտբոլիստները հանդիպում էին Յուրա Մովսեսյանին, Փյունիկի Պատանի ֆուտբոլիստները Կիպրոսում ծառերից նարինջ էին խաղում։ Ռաս։ Хорош, спасибо, Ռաս։ Спасибо, Ռաս։ Հունաստանից բայց չխոսացինք։ Հունաստանում Մարկոս Պիզելին հերթական անգամ դուրս եկավ փոխարինման եւ խաղաց ընդամենը մի քանի րոպե, իսկ Գայլ Անտոնյանի Վերյան հյուրընկալվելիս պարտվեց ՊԱՕԿ-ին 4-0 հաշվով։ Սիսոկորի Սկարի έγινε το λάθος, πήρε την μπάλα ο Ενρίκε, γκολ από τον Ενρίκε στο 17. Πρωτοδοκάρι κεφαλιά, γκολ. Ο Αντωνιάν δεν πρόλαβε το γουάρδο, ο οποίος πήρε την μπάλα, έχει τον Μπρίγιοβιτς, αλλά βλέπει υπέροχα τον Μπέλκα, θα σκάψει, γκολ ο ΠΑΟΚ. Βέριαν αμραπαντβέτς βέρτσιν τέχουμ, πιζέλι Ξάντιν. Αν καβ βέτσι ορθοριζανακάν, իսկ ΠΑΟΚ կիսում է երկրորդ և երրորդ հորիզոնականները. Ω, ΠΑΟΚ արա, έχω τρέλα. Այսօրվա ուրիշ ֆուտբոլն այսքանն էր։ Դիտեք մեզ iVideo.am կայքում և թողեք մեկնաբանությունները Facebook-ում։ Ձեր հետ ես էի Ռոբի Ռաուլ Մարկոսյանս, կհանդիպենք հաջորդ շաբաթ։